3 Հայաստանի անվտանգության խորհրդի տարածած հայտարարության մեջ նշվում է նաև, որ Հայաստանը շարունակում է հետևողականորեն առաջ տանել խաղաղության օրակարգն ու կոչ անում Բաքվի նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Բաքուն նախկինում արձագանքել էր հայկական կոչերին, ներկայացնելով խաղաղության իր տեսլականը 5 կետանոց փաստաթղթով։ Միրզոյանն այդ փաստաթղթին արձագանքել էր, ասելով, որ դրանում անընդունելի ոչինչ չկա։ Սա բոլորը լսել էին, սակայն չէին լսել Միրզոյանի խոսքի մեջ չհնչած, բայց առկա մեկ մեծ բայց։ Վերհիշենք։ Ադրբեջանի առաջարկներում Հայաստանի համար անընդունելի ոչինչ ըստեղության չկա, այլ բան, որ դա այդ առաջարկները ամբողջովին չէին հասցեագրում ողջ բանակցության պոտենցիալ հնարավոր բանակցությունների ողջ օրակարգը, եւ ահա համապարփակ խաղաղության համար մենք լրացրել ենք, համալրել ենք մեր առաջարկներով օրակարգի եւ փոխանցել ենք ՀՀԿ Միսկի խմբի համանախագահությանը, համանախագահությունից ինձ, անդամ երկրներից, համանախագահողներից ինձ տեղեկացրել են, որ այդ առաջարկները փոխանցվել են պաշտոնական Բաքվին, Բաքվից առայժմ պատասխան չունենք։ Ինչևէ, այսօր Բաքվից հնչեց պատասխանը։ Ադրբեջանի արտգործ նախարարությունը հայտարարություն տարածեց անվտանգության խորհրդի վերջին նիստի վերաբերյալ։ Մեջբերեմ ադրբեջանցիների խոսքը։ Ուզում ենք հիշեցնել, որ ադրբեջանական կողմը 1 տարի առաջ առաջարկել էր Հայաստանի հետ ամենաբարձր մակարդակով խաղաղության պայմանագիր կնքել, իսկ 1 ամիս առաջ բարձրաձայնել էր կոնկրետ սկզբունքներ, որոնց վրա պետք է հիմնված լինի պայմանագիրը։ Եթե հայկական կողմը խաղաղության պայմանագրի հարցը համարում է լուրջ քայլ, այլ ոչ թե հերթական հանրային տեղեկատվական արշավը, ապա ժամանակն է անցնել կոնկրետ քայլերի։ Եվս մեկ անգամ ուզում ենք նշել, որ Ադրբեջանն իր հերթին պատրաստ է դրան, նշել են ադրբեջանցիները։ Հաղորդագրության տոնը գրեթե հրամայական էր, ինչևէ մի ուշագրավ հանգամանք եւս։ Միրզոյանն ազգային ժողովում ունեցած այս ելույթում բողոքեց, որ տպավորություն է ստեղծվել, թե Հայաստանը մերժել է Բաքվի առաջարկները։ Մինչդեռ Հայաստանը պարզապես լրացումներ էր կատարել Ադրբեջանի առաջարկներին ու Միրզոյանի մեկնաբանությամբ պատրաստ էր խաղաղության բանակցություններին, եթե հայկական կողմի լրացումները ընդունելի լինեն նաև Բաքվի համար։ Այսօր հայտնի դարձավ, որ Ալիևի համար խաղաղությունը ձեռնտու է իր թելադրած պայմաններով։ Հենց այդ համատեքստում է տեղավորվում Արցախի գազամատակարարման ճգնաժամը, հարձակումները Արցախի վրա, լարված իրավիճակների ստեղծումը միանգամից մի քանի օջախներում։ Ադրբեջանն այժմ ստեղծում է պատրանք, որ բանակցելու բան չկա, եթե հայերը չեն ընդունում Բաքվի պահանջները։ Իսկ եթե դիվանագիտությունը տապալվում է, թնդանոթները սկսում են կրակել։ Կրակի տակ է ընկնում Արցախը, որտեղ այժմ եւս անհասկանալի մթնոլորտ է։ Ներքաղաքական որոշակի խմորումներ կան իշխանության օղակներում, որոնք խախտում են միատարրության պահանջը։ Ինչ են ուզում իրենք արցախահայերը, ի վերջո գազամատակարարումն արդեն կա։ Այս առիթով Արցախի արտգործնախարարությունը եւս հայտարարություն էր տարածել, ասելով, որ գազամատակարարման վերականգնման գործում մեծ է նաեւ ռուս խաղապահների դերակատարությունը։ Արցախյան կողմը երախտագիտություն էր հայտնել բոլոր այն երկրներին եւ միջազգային կազմակերպություններին, քաղաքական եւ հասարակական գործիչներին, ովքեր հավատարիմ մնալով միջազգային մարդասիրական իրավունքի սկզբունքներին եւ բարոյականության նորմերին, համարժեք գնահատական են տվել Ադրբեջանի գործողություններին եւ ջանքեր գործադրել այս հումանիտար աղետը վերացնելու ուղղությամբ։ Հիմա տեսնենք, թե ինչ արձագանքներ կան Արցախից, ինչ են կարծում մեր հայրենակիցները մեր փոքր հայրենիքում։ Ուղիղ կապ եմ հաստատելու Ստեփանակերտ, նախ զրուցել եմ Արցախի Հանրապետության խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Վարամ Վալայանի հետ։ Ողջույն, պարոն Վալայան, դուք կապի մեջ եք։ Այո, բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք եւ հիմա հնարավորություն ենք ունենալու քննարկել իրական իրավիճակը Արցախում։ Նախ հստակեցնենք, ինչպիսին է մթնոլորտը, որովհետեւ հայ հասարակության համար չափազանց կարևոր է նախ եւ իմանալ արցախահայերի տրամադրվածությունները կամ քնուժեղը, մեր հայրենակիցները պատրաստ են դիմագրավել մարտահրավերներին, թե կա խուճապ որոշակի։ Ընդհանուր առմամբ կա որոշակի լարվածություն, բայց իմ մոտ այն տպավորությունն է, որ հանրության համար մի տեսակ սովորական է դարել, դա, այսինքն այդ լարված մթնոլորտում ապրելը, ըստ էության 30 տարիների ընթացքում ժողովուրդ ապրել է այդ վիճակում։ Թե առաջի պատերազմի ժամանակ, թե ընդհանրապես եւ խաղաղ ժամանակակվածում մշտապես այդ լարվածությունը կար, այդ պատերազմի վտանգը կար, եւ այսօր ամենան դեպս Արցախցին
ձգտում է իր ուժերի ներածին չափ ընդունել այդ մարտահրավերները և ինչ-որ ձևով պաշտպանել հայրենի երկրի սահմանները։ Պարոն Բալայան, հիմա գանք կարևորին, քիչ առաջ հայտնի դարձավ, որ Եվ Արայիկ Հարությունյանն է հանդիպում ունեցել պաշտպանության բանակի բարձրաստիճան զինվորականների հետ և Արտակ Բեգլարյանն է հանդիպում կազմակերպել կառավարությունում, խոսելով քաղաքացիական պաշտպանության մասին։ Տպավորություն է ստեղծվում, որ Արցախի բարձրագույն իշխանությունը կարծես ինչ-որ վատագույն բանի է պատրաստվում, որովհետև երբ խոսում ենք քաղաքացիական պաշտպանության մասին, սա արդեն որոշակի քայլեր է ենթադրում։ Ինչ է պետությունը անում, ինչ է Արցախի Հանրապետությունը անում Արցախահայերի անվտանգությունը ապահովելու համար, ինչ գործընթացներ ու մեխանիզմներ են ներդրվում հիմա։ Քանի որ ընդհանուր առմամբ այսպես ժխտել, որ հնարավոր չի մարտական գործողություններն է, դա չի կարելի, որովհետև այդ լարվածության խորապատկերի վրա հնարավոր է նաև մարտական գործողությունների վերսկսում։ Բայց նման քայլերը ես կարծում եմ կանխարգելիչ կարող է լինել, այսինքն թե քաղաքացիական ազգաբնակության պաշտպանության հետ կապված հարցերի լուծումը, թե ուժային կառույցների մարտական պատրաստության բարձրացումը, դրանք անհրաժեշտ քայլեր են և կարծում եմ, որ դա պետք է դառնա մեր կյանքի անբաժան մի հատվածը, այսինքն ապրել այս տարածաշրջանում, լարված այս մթնոլորտում, չկարգավորված հարցի պայմաններում միակ ձևս սա է, այսինքն իդեպ ասեմ, նաև քարագլխի այդ դեպքերն են ցույց տվեցին, որ հայ զինվորը, Արցախի պաշտպանության բանակը, ուժային կառույցները իզորու են նաև խնդիրներ կատարելու, միայն պետք է այդ ամենը կազմակերպական հունի մեջ դնել։ Շատ բարի, պարոն Բալայան, տևական ժամանակ խոսվում էր Արցախի բանակի ռեֆորմների մասին, բանակի մոդելի փոփոխության մասին և մենք այս վերջին դեպքերից հետո հստակ հասկացանք, որ Արցախին պետք է մարտունակ բանակ։ Այո, կան խնդիրներ կապված հայ կամավորների Արցախի տարածքում ծառայելու հետ կապված, բայց ամեն դեպքում ինչ տեսանելի աշխատանքներ են իրականացվում Արցախում մարտունակ ջոկատներ, մարտունակ ռազմական խմբեր ունենալու համար, նման իրավիճակներում արժանի հակահարված թշնամուն տալու համար։ Ну, գիտեք, քանի որ դա ուժային կառույցներին վերաբերող հարց, բնականաբար մանրամասնությունների մեջ չեն կարող այդ ամենը քննարկել, բայց պիտի հետևյալն ասեմ, որ համապատասխան օրենսդրական հիմքերը ստեղծված են, իսկ ազգային ժողովը ասպարեզում այս վերջին 1.5 տարիների ընթացքում բավականին աշխատել է, այս վերջերս էլ մի քանի օրենքներ են նմանատիպ ընդունել և դրանց զուգահեռ նաև այդպես որոշակի աշխատանքներ է կատարվում, կարծում եմ, որ ավելի խորացվի։ Դառնանք զուտ մասնագիտական, դիվանագիտական ոլորտին, Արտակին հանձնաժողովը, Արտակին հարաբերությունների հանձնաժողովը ինչ գործիքա կազմ է կիրառում նման իրավիճակներում միջազգային հանրության հետ շփվելու և խնդիրները տեղ հասցնելու համար, ինչպիսի համագործակցություն կա Հայաստանի ազգային ժողովի գործընկերների հետ և արդյոք այն արդյունքը, որին հասել եք խոշոր հաշվով Արցախում, սա միասնական և ներդաշնակված աշխատանքի արդյունք է, թե ոչ։ Ասեմ, որ մեր ռեսուրսը, այսինքն եղած հնարավորությունները բավականին սահմանափակ է, այսինքն ճանաչված լինելու հանգամանքը թույլ չի տալիս, որպեսզի մենք կարողանանք ավելի այդպես լայն ճակատով աշխատել այս ասպարեզում։ Ճիշտ է, մենք տարբեր երկրներում ունենք այդպես բարեկամական խմբեր, տարբեր երկրների խորհրդարանականների հետ փորձում ենք կապեր պահպանել, միջազգային կառույցների հետ որոշակի այսպես աշխատանք կատարել, Հայդատի գրասենյակի հնարավորություններն ենք փորձում այսպես օգտագործել, բայց ցավով պիտի ընդգծեմ, որ մեր գործընկերների հետ, ես ինքդ ունեմ Հայաստանի Հանրապետության, այդ կապը մի տեսակ ամուր չէ, եթե չասեմ, գործնականությունը պակասում է, կարծում եմ, որ այստեղ մենք անելիք ունենք, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ճանաչված երկիր է և ինքը այդ հնարավորությունները ունի միջազգային կառույցների հետ աշխատելու, տարբեր պետությունների, երկրների և մեզ ներգրավելու նաև ճանապարհով։ Մենք անդադ խոսում ենք, թե ինչ ձևով կարող ենք դա անել, բայց ցավոք սրտի
այդպես էլ մեզ չի հաջողվում այդ աշխատանքները ինչպես կկամենայինք այդ հիմքերի վրա դնել։ Այսինքն այստեղ մենք բաց ունենք աշխատանքի տեղում։ Պարոն Բալայան, տարօրինակ է իհարկե, բայց խոչընդոտը ո՞րն է, խնդիրը ո՞րն է, որ այդ բացը կա եւ այդ ներդաշնակումը տեղի չի ունենում ամբողջությամբ։ Ну, գիտեք, մի քիչ դժվար է ամենը այդպես պարզ ասել ներկայացնել, նո օրինակ ասեմ, մենք մեր երկու խորհրդարաններ ունեն հանձնախումբ միջխորհրդարանական հարաբերությունների, առ այսօր մենք չենք կարողանում այդ հանձնախումբը նիզ գումարել, ասենք եւ Երևանում են գումարում, եւ Ստեփանակերտ նախկինում այդպես է եղել, մենք առ այս պահը չենք կարողացել դա անել, հասնել դրան, որտեղ մենք մշտապես այնտեղ գործնական հարցեր ենք այսպես քննարկում։ Երևի այդ հարցը ցանկալի կլինի ուղղակի Հայաստանի Հանրապետության մեր գործընկերներին։ Շատ բարի, մենք դրա հնարավորությունը հուսամ կունենանք։ Հիմա մեկ այլ չափազանց կարևոր հարց քննարկենք, եթե դեմ չեք, պարոն Բալայան։ Հայաստանը վերջին շրջանում անդադար խոսում է խաղաղության օրակարգի մասին։ Դրա մասին բարձրաձայնում են ամենա բարձր մակարդակներում, ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում մեր պաշտոնյաները, նույնը տեղի ունեցել բոլորին վերջերս Ղազախստանում, դրա մասին խոսել է նաև Հայաստանի ազգային ժողովի նախագահը, դրա մասին խոսում է Արադ Միրզոյանը։ Կան որոշակի, այսպես ասենք, հերավար շփումներ Բաքվի հետ, Բաքուն իր կետերն է ուղարկում, Հայաստանը դրանց պատասխանում է, երկուստեք լինում են մեղմ կամ կոշտ հայտարարություններ, ինչպես են Արցախում վերաբերվում խաղաղության օրակարգին առհասարակ, Արցախում հավատում են խաղաղությանը, թե ոչ։ Եթե կարճ ասեմ, ոչ, որովհետև գիտեք, մենք այդ ճանապարհ անցել ենք, այդ շփումներ ունեցել ենք եւ մտածել, որ Ադրբեջանը կամ թուրք-ադրբեջանական կողմը անկեղծ են, դժվար է դա ասել։ Ինչի համար, որովհետև փաստը ամենալավ ձևն է ապացուցելու ներկայացված գաղափարը։ Օրինակ վերցնենք վերջին հենց փարուխի, քարադոխի դեպքերը, եթե խաղաղություն են ցանկանում, ապա այդ պարագայում նախարարական գործողությունների իմաստը ինչի մեջ է կայանում, կամ ասենք գազատարի փակում ինչի մեջ է կայանում, կամ մարդկանց անընդհատ բարձրախոսերով պահանջել, որ լքեն իրենց տարածքները, կրակեն հրաձգային զինատեսակներով, ականանետերով, այսինքն արդյոք այդ իմ ասած փաստերը խոսում են նրա մասին, որ այդ կողմը ցանկանում է խաղաղություն, խաղաղություն ցանկանող կնստի, կխոսի, կբանակցի, դա չկա, այսինքն ցավոք սրտի դա չկա։ Իհարկե մենք բոլորս էլ ձգտում ենք, որ դա լինի, խաղաղություն լինի, դրա անհրաժեշտությունը կա, վերջի վերջում իրար մոտ ապրող ժողովուրդները պետք է եւ ցանկալի է, որ խաղաղ պայմաններում ապրեն, բայց այդպես դեկլարատիվ այդ ամենը ներկայացնել, խոսել, որ իրենք անդադար ցանկանում են խաղաղության, բայց այլ գործողություններ կատարել, սպառնալիքներ ներկայացնել, իհարկե դա դժվար է նման պայմաններում խաղաղության հասնել։ Իդեպ, քիչ առաջ հայտարարություն տարածվեց, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի Գրասենյակն է հայտարարությունը տարածել, ՄԱԿ-ը մտահոգված է Լեռնային Ղարաբաղում տիրող լարվածությամբ եւ ողջունում է երակողմ ձևաչափով կարգավորման ուղղված ջանքերը։ Սա ինչ կարող է իրենից ներկայացնել, պարոն Բալայան, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում են արդեն խոսում Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման մասին, այսինքն ջանքերը ի վերջո տեղ են հասել, մենք կարողացել ենք որոշակիորեն լսելի դառնալ, թե ոչ։ Իհարկե այս ժամանակական ընթացքում որոշակի դպես աշխատա, ես մեկ էլ եմ ասում, մեր եղած հնարավորությունները փորձ ենք անում միջազգային կառույցների հետ որոշակի պես աշխատանք կատարել, եթե դուք տեսել եք հուշարձանների հետ կապված հարցերը քննարկվեց եվրոպական կառույցներում, կամ ասենք տարբեր երկրներից հայտարարություններ հնչեց Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների մասին, եւ ՄԱԿ-ի այդ նման մոտեցումը իհարկե արձանագրում է այն զարգացումների, որ գոյություն ունի տարածաշրջանում, մասնավորապես Արցախում, Արցախի Հանրապետությունում, եւ այդ մտահոգությունը կա։ Ինչու այդ մտահոգությունը կա, որովհետեւ այդ պատերազմը, թեկուզ արդեն երրորդ պատերազմը ավարտեց, բայց նոր պատերազմ բռնկելու պարագայում ցավոք սրտի աստված չան, եթե նման բան լինի, դա ավելի մասշտաբային կլինի եւ դրա մեջ ներգրավեն տարբեր ուժեր, որտեղ տարածաշրջանում հետաքրքրված են երկրությունները,
եւ անհանգստություն կա, այսինքն չեմ կարծում, որ այդպես մեծ դերությունները ցանկություն կունենան նոր օջախ ստեղծել երկրագնդի այս հատվածում, դերևս մեկ հարց շրջուցած, այսինքն որտեղ անկախատեսելի այս ռոպատերազմերը գոյություն ունեցող զինատեսակների պայմաններում, եւ կարծում եմ, ահա հենց ՄԱԿ-ի այս այդ որոշումը հենց դրա մասին է խոսում։ Պարոն Բալայան, եւ եզրափակիչ հարցը, կա տեսլական, թե ինչպես կարող է հանգուցալ լուծվել Արցախի հիմնահարցը, եւ որը որ կարիք ունի բարձրաձայնման, ինչպես են Արցախում տեսնում այդ հանգուցալուծում, որովհետեւ կարծիքները շատ տարբեր են լինում, մեկնաբանը շատ մեկնաբաններ ասում են, որ Հայաստանը գուցե չունի այն ներուժը, որ ինքնուրույն եւ միայնակ կարողանա Արցախի հարցը լուծել, շատերը ասում են, որ Արցախը արդեն ըստ էության գտնվում է ռուսական ազդեցության գոտում եւ միմիայն Ռուսաստանի ձեռքում են Արցախի հարցի լուծման բանալիները, եւ նաեւ հստակ է, որ Ադրբեջանը իր առաջ առած քայլը հետ չի դնելու եւ ամեն բան անելու է գոնե լոկալ սադրանքներով, այսպես ասենք, մաս-մաս գյուղ առ գյուղ վերցնելու համար։ Ինչ տեսլական կա Արցախում, Արցախում ինչպես են պատկերացնում արցախյան կոնֆլիկտի լուծումը։ Գիտեք, անվտանգային համակարգ ստեղծելու առումով ամենակարճ ճանապարհը դա կարգավիճակի հարցն է, որ պետք է ճշտվի եւ լուծում ապահովի։ Որտեւ ես կարծում եմ Ադրբեջանը մի տեսակ այդպես խապկանքների մեջ ինչ տես, որտեւ իհարկե այս պատերազմն հաջողության հասավ եւ մտածում է, որ կարող է նոր էսկալացիայի միջոցով հասնել նպատակին։ Բայց պատերազմով իմ կարծիքով հարց չի լուծվում, որտեղ պատերազմը միշտ այդ վերքը թողնում է, եւ անկախ նրանից մեկ գյուղ եւս կգրավի, ինչ որ տարած նորից կգրավի, բայց այդ ատելությունը, այն չլուծված լինելու հանգամանքը հարցի մշտապես բերելու է նոր հակամարտությունների, եւ կարծում եմ, որ հակամարտության կարգավորումը խաղաղ ճանապարհով դա շահիկա կլինի ոչ միայն հայ ժողովրդի համար, այլ նաև ադրբեջանի ժողովրդի համար, որովհետև այնպես չի, որ այսօր նրանք ունեն հնարավորություններ, վաղ համոզված են, որ այդ հնարավորները նաև ունենալու, եւ անընդհատ շարունակել այդ հակամարտությունը բնականաբար չի բխում երկու ժողովրդների շահերից, եւ անհրաժեշտ է, ինչպես ասում են, հարցին լուծում ապահովել։ Պարոն Բալայան, չափազանց շնորհակալ եմ, որ այս վառ շրջափուլում ժամանակ եք գտնում զրուցելու համար, շնորհակալ եմ, որ բարձրաձայնում եք ձեր տեսակենդրին, ես հույս ունեմ, որ մենք պարբերական շփման հնարավորություն կունենանք, եւ կրկին շնորհակալ եմ կապ հաստատելու համար։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել Արցախի Հանրապետության խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ պարոն Բալայանի հետ։